Բարև սիրելի քուրերի եղբայրներ ջան, եկեք մի փոքրիկ հավերում ունենանք, որտեղ կա հարցեր, հարցը վերաբերվում է քրիստոնյայի սեփական ընթացքի մեջ ամբողջական կատարելություն ունենալու։ Կա այսպիսի հավատանք կամ այսպիսի ուսուցում, որը իհարկե հիմնված է աստվածաշնչի ճշմարտության ոչ բավարար ուսումնասիրության վրա։ Եվ մարդիկ հավատում են, որ փրկությունից հետո, երբ որ սկսում է հավատացելի կյանքում կամ վերստի ծնված անձի կյանքում սեփացման ընթացք, այդ սեփացման ընթացքում կարա երկրի վրա այս ժամանակավոր կյանքի, այս մահկանացու մարմինների մեջ դեռ հավատացյալը ձեռք բերի մի այնպիսի կարգավիճակ, որտեղ ինքը կատարյալ լինի մեղքի առումով, այսինքն էլ մեղք չգործի։ Եվ սա աստվածաբանական տերմինով աստվածաբանության մեջ ավելի բնորոշվում է պերֆեկցիոնիզմ հասկացողությունը, և հարց են տվել, արդյոք սա աստվածաշնչյան սկզբունքա, որովհետև այս մարդիկ, որոնք ունեն այսպիսի հավատանք կամ հավատում են այսպիսի ուսուցման, նրանք վերցնում են որոշ աստվածաշնչյան համարներ, և այս համարները ոչ բավարար ուսումնասիրության արդյունքում այսպիսի սիլագիզմի, այսպիսի եզրահանգում են գալի, և սկսում են հավատալ այսպես։ Եվ սա խնդիրը որտեղ է, խնդիրը առաջանում է ընդհանուր քրիստոնեական ընթացքի մեջ, որովհետև քրիստոնյան փրկությունից հետո սեփական ընթացքում անցնում է մեղքի դեմ պայքարի ընթացք։ Եվ մեղքի դեմ պայքարի ընթացքի մեջ Սուրբ Հոգին, ինչպես Աստծո շնորհքով իրեն փրկեց, այնպես էլ այդ նույն շնորհքը նրան աճեցնում է մեղքից զզվելու կամ մեղքը ճանաչելու և մեղքի դեմ պայքարելու կամ մեղքի վրա հաղթություն ունենալու կարողության մեջ։ Հիմա այս առումով կարևոր է մենք հասկանանք, որ այս ընթացքում, մեղքի դեմ պայքարելու ընթացքում, հավատացյալին շատ կարևոր է, որ ինքը ունենա սպասումներ մեղքի առումով կամ սեփացման առումով, Քրիստոսին նմանվելու առումով, աստվածաշնչյան ճշմարտությունից արտադրված։ Այսինքն, եթե մենք նրան տանք սխալ սպասումներ, սխալ ակնկալություն, իր հոգևոր կյանքում խնդիր կառաջանա։ Այսինքն, եթե նա մտածի, որ ամբողջական կատարյալ լինելու, բայց իր կյանքում չի տեսնում այդ ամբողջական կատարելությունը, ինքը կարա ընկնի դեպրեսիվ վիճակի մեջ, այսինքն խորանա ավելի մեղքի էությունը կամ մեղքի խորանա մեղքի խորության մեջ կամ մեղքը քննելու խորության մեջ, չնայած այն բանի, որ նրա աչքը պիտի ուղղվի դեպի Քրիստոս, դեպի սրբացում, ոչ թե խորանա իր մեղքերի մեջ, այդ մեղքերի մասին սկսի ավելի մտածել, այդ մեղքերը նրան բերեն դեպրեսիվ, այսինքն այստեղ մեղքերի մեջ խորանալը նրան թույլ չեն տալի, որ ինքը սկսի աճել Աստծո շնորհքի մեղքի վրա հաղթություն տվող կարողության ճանաչելու։ Իսկ կարողությունը առավել նրա կյանքում պետք է այս կարողությունը ճանաչի և այս կարողությունը կիրառվի, ոչ թե ավելի խորանա իր մեղքի մեջ, այսինքն որքան ինքը խորանա, որքան ինքը ծանրանա իր մտածելակերպով, իր հասկացողությունով, ծավալվի մեղքի վրա, այնքան ինքը մեղքից դժվար կազատվի։ Այս առումով, այստեղ ուշադիր եղեք, ես չեմ ասում, որ ինքը պետք չի իր մեղքի համար զղջում ունենա, ինքը պետք չի մտածի, որ իր արարքը մեղք է, սա մասին չի խոսքը, այլ խորանա ավելի այս մեղքի էության մեջ, չնայած որ ինքը պետք է ավելի աճի և խորանա այն Սուրբ Հոգու, այն զորության, այն կարողության մեջ, որ Աստված իր շնորհքով տալիս այդ մեղքի վրա հաղթություն, կարողությունը։ Ուրեմն այս առումով սխալ ընկալումը, պերֆեկցիոնիզմի սխալ ընկալումը ինքը ծայրեղություններից մեկն է աստվածաշնչյան ճշմարտությունը ոչ բավարար ուսումնասիրության արդյունքում։ Այս ծայրահեղությունը կարա տա հավատացյալին սխալ սպասում, և սխալ սպասումը խնդիր կառաջացնի հենց սեփական ընթացքում, որի ընթացքում հավատացյալը մեղքի դեմ պայքարում է։ Ուրեմն այս առումով որոշ համարներ մենք կնայենք, և որ համարների վրա է հիմնված այս սխալ ուսուցումը, մեծ մասամբ այն հիմնված առաջի Հովանու թղթու 3:9 համարի վրա, որտեղ Հովանես Առաքյալը շեշտում է, որ վերստին ծնված անձը կամ Աստուծո ծնված անձը չի կարող մեղանչել։ Այստեղ կա սինտաքսիսի հարց, այսինքն բառերի թարգմանությունը կարա որոշ առումով նաև խեղաթուրի ընկալումը, եթե մենք չուսումնասիրենք օրիգինալ տեքստը։ Եվ նաև կարա լինի խեղաթուրում ոչ ամբողջական կոնտեքստի մեջ տեսնելու այդ հատվածը, այսինքն հատվածական այն տեսնել, այսինքն կտրել այդ հատվածը ընդհանուր կոնտեքստից և տեսնել առանց այդ ընդհանուր կոնտեքստի, որովհետև ընդհանուր կոնտեքստը առաքյալը զարգացնում է մի կարևոր միտք, և երբ որ մենք այդ բառակապակցությունը կամ այդ նախադասությունը կտրում ենք ընդհանուր զարգացրած մտքից, իհարկե մենք այն ճիշտ չենք հասկանա, չենք հասկանա այնպես, ինչպես հեղինակն ասում, այլ հասկանանք այնպես, ինչպես մենք այդ բառը հասկացան։ Սա կարևոր է տեսնել։ Եկեք անդրադառնանք մի քանի համարների, որտեղ եւ Մարկարեն, օրինակ, եւ Սողոմոնը, եւ նաեւ Առաքյալը խոսում է այս մասին, եւ որոնք կարան
Aveli handisanal mes oknog argumentner, mes oknog astvatsachan hamarner, vorpisi menk ais sxal ankalumit durs gank ev haskanank te inch khorugtova khosum arakyal, yepor asuma vrstin tsvatsantsa chi megachum, otev astos selm mnuma nra mej. Ushadir egek karevor mi ban, esteg shat karevora yes es masin asem, vorpisi mes oktakar lini ais ankalumen. Tesek, shat hajakh menk astvatsashnchan tshmartutyunere kam astvatsashnchan vorvetse mi koncept versum եւ վերագրում ենք մեր դարաշրջանում եղող կամ քրիստոնեական կյանքում եղող ընթացքին։ Օրինակի համար, շատ հաճախ լսել եք, որ վերցում են 5 կտակարանից հատվածներ, որտեղ նկարագրված է Աստծո ժողովրդի բնութագիր, որպես Իսրայել Աստծո ժողովուրդ, եւ այն վերագրում են Հայաստանի ժողովրդին կամ հայ ժողովրդին։ Համարները, որտեղ մարգարեական խոսքը վերաբերվում է Իսրայելի ժողովրդին, ուշադիր եղեք, Իսրայելի ժողովուրդ կոչված է Աստծո ժողովուրդ, ինչի՞, Աբրահամի սերունդ խորհուրդով։ Այսինքն սա մի ժողովուրդ է, որ Աստծո ժողովուրդ է կոչված, որը ի ծնե առավ ծնունդը Աբրահամից և Հակոբից և նրա 12 ցեղերից, և ի վերջո սա այն սերունդն է, որի մեջ ծնվեց Քրիստոսը, մարմնով հրեա։ Այսինքն չի կարելի վերագրել այս հասկացողությունը Աստծո ժողովուրդ և այն վերագրել հայերին և ասել Հայաստանն էլ Աստծո ժողովուրդ է։ Ես որքան էլ սիրում եմ իմ հայ ժողովուրդը, որքանով էլ որ ես ունեմ նախանձավորություն իմ հայ ժողովրդի համար, որ ժողովուրդը ապաշխարի, ես շատ լավ գիտեմ, որ Աստվածաշնչում երբեք չի գնում խորհուրդ ժողովրդի ապաշխարության մասին, ես Իսրայելի խորհուրդը առավել կարանք համեմատենք հավատացյալի հետ, ոչ թե ընդհանուր հայ ժողովրդի հետ։ Սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք։ Եվ կա հատվածներ, որտեղ կոնտեքստը խոսում է Իսրայելին որպես Աստծո ժողովուրդ, եւ շատ անգամ մենք այն վերագրում ենք եւ ասում ենք մեր ժողովուրդը հայ ժողովուրդն է Աստծո ժողովուրդ, եւ սա սխալ է, սա աստվածաշնչյան կոնցեպտ չի։ Սա մեր ցանկությունն է, բայց աստվածաշունչը առավել խոսում է ապաշխարությունը անձին վերաբերող, ոչ թե ժողովրդի ապաշխարության մասին։ Չկա մի ամբողջ ժողովրդի ապաշխարություն, կա անձերի ապաշխարություն այդ ժողովրդի մեջ։ Դրա համար, երբ որ մենք խոսում ենք Իսրայելի կերպարի մասին, մենք պետք է հասկանանք, որ Իսրայելի կերպարը չի կարելի վերագրել ամբողջ հայ ժողովրդին, այլ հավատացյալի։ Սրա մասին է խոսքը, որ ուզեցա մենք առաջ։ Ես չեմ ուզում անդրադառնամ դիսպենսացիայի մասին, թե ինչ է Իսրայել եւ ինչ է եկեղեցի, սրանք որոշ առումով տարբեր են, ճիշտ է, նույն կերպով են փրկվում, սակայն մեծ խորհուրդով սա մեկ այլ հարցության վրա մենք կնայենք, մեկ այլ ձայնագրության մեջ կնայենք, սա նրանք տարբեր են։ Մենք չենք կարող ասենք, որ այն օրտությունները, այն մարգարեությունները, որը 5 կտականում մարգարեմիցով վերաբերում է Իսրայելին հազարամյա նույնիսկ ընթացքում, եւ նաեւ հավիտենական արքայության, աստու արքայության մեջ, մենք չենք կարա ասենք, որ որոշ կետեր, որ վերաբերվում է Իսրայելին, այն վերաբերվում է նաեւ եկեղեցին։ Այսինքն մենք չենք կարա ասենք, որ եկեղեցին այսօր աստու Իսրայելն է։ Սա սխալ ընկալում կլինի, սա նույնպես ոչ բավարար ուսումնասիրության արդյունքում են մարդիկ գալի, որովհետեւ մենք տեսնում ենք, որ վերջի շրջանում, վերջ մղճանաբանական Իսրայելը վերականգնում է, որովհետեւ վերջի յոթնյակը, որը տրված է լինելու Իսրայելին ապաշխարության, այսինքն Իսրայելը, որը ունի ռոտացիան նորուխտի, սակայն չունի ինագուրացիան, ինքը Իսրայելի համար կատարվել է նորուխտը Քրիստոսով, որից օգտվել են հեթանոսները, եւ դա եկեղեցու դիսպենսացիան է, եկեղեցու մեջ է։ Սակայն Իսրայելը, որի համար կատարվեց այս ուխտը, նոր ուխտը, դեռ չի մտել այդ ուխտի մեջ, եւ վերջի յոթնյակում նա կմտնի, եւ մենք տեսնում ենք, որ տաճարը պիտի վերականգնվի, որովհետեւ տեսեք, օրինակ ես, որ փրկվել եմ Աստծո շնորհքով, ես տաճարի հետ կապ չեմ ունեցել։ Դրա համար իսկ Իսրայելի խորհուրդը պիտի տաճարը վերականգնի, որտեղ այնտեղ կա ծիսակատարություններ եւ այնտեղ կա լվացման օրենքներ, որը կարեւոր է Իսրայելի համար։ Եվ սա պետքա տեսնենք, որ նաեւ դա պիտի ավերված է մղթությունը, այսինքն պետքա հակա Քրիստոսը մտնի տաճարը պղծի, սա նշանակում է տաճարի բոլոր խորհուրդները վերականգնված են, եւ հետո մենք տեսնում ենք, որ Քրիստոսը, որ գալիս է, իհարկե այն տաճարում է լինելու եւ այն վերականգնվելու է։ Ուրեմն շատ կարեւոր է, որ մենք սա տեսնենք։ Ինչի է սա, ես մի քիչ առաջ գնացի, բայց հիշեք, մենք խոսում ենք պերֆեկցիոնիզմ հասկացողության մասին, կատարելության մասին, թե արդյոք քրիստոնյան այս մահկանացու մարմնի մեջ, ես ինչի եմ շեշտում մահկանացու մարմին, որովհետև պետք է շատ կարևոր մի ընկալում, որ երբ որ մենք Քրիստոսով ունենք կավություն եւ փրկություն, այն վերաբերվում է մեր հոգիներին, այն չի վերաբերվում մեր մարմիներին, դրա համար առաքյալները, մանավանդ Պողոս առաքյալը շատ օգտագործում է բարակապակցությունը, տերմինաբանությունը, Հռոմեացիս թղթում 6-րդ գլխում, 7-րդ գլխում մենք կտեսնենք, որ օգտագործում այս մահկանացու մարմին, ինչի ենք շեշտում մահկանացու, որովհետև այն ապականված է,
Այն անապականացու չի, անապականացու է փառավոր մարմիննա, որ հարության ժամանակ կամ հափշտակության ժամանակ տերը կտա եկեղեցուն։ Եվ նաև եկեղեցին, երբ որ փառավորյալ մարմիններով կվերադառնա արդեն Քրիստոսի երկրորդ գալուստի ժամանակ, այդ ժամանակ նաև նրանք փառավորյալ մարմիններ կառնեն նաև հինգտակարանի սուրբերը։ Սա մեկ այլ վարդապետությունա, չեմ ուզում մենք հիմա առադառնանք դրան, ես պարզապես խոսացի, որ հասկանանք, որ հիմա մենք ապրում ենք ապականված կամ մահկանացու մարմինների մեջ, Եվ այս մահկանացու մարմինը ունի ցանկություն եւ ունի հատկություն ցանկության հղիացման, այսինքն ցանկություն, որը կարա վերածվի մեղքի։ Եվ առաքյալը շատ անգամ ասում է, որ մի հնազանդվեք մարմնին, մի հնազանդվեք մեղքի մարմնին, այս մահկանացու մարմինների մեջ, այդ ցանկություններին։ Եվ այստեղ բնագրի մեջ, եթե ուշադիր եք, այնտեղ վերաբերվում է մարմնի ցանկությունին, ոչ թե մեղքին, ավելի, որտեղ մեղքը նույն ցանկությունը արդեն հղիացած վիճակի մեջ։ Եվ եթե մենք հնազանդվում ենք, սա նշանակում է մեղքը գործվեց, բայց Աստծո շնորհքով վերստին ծնված անձը ունի մեղքի գերությունից ազատված բնություն, որը տալիս է կարողություն այդ մեղքի ցանկությանը ոչ ասելու։ Վերստին չծնված անձը չունի դա։ Վերստին չծնված անձը չի կարա չմեղանջի, ինքը մեղքի գերի է, բայց վերստին ծնված անձը մեղքի գերությունից ազատված է։ Եվ առաքյալ ինչի ասած, մսա գիտենալով, որտեղ այն կապված է հասկացողության հետ, հավատացյալը կարա վերստին ծնված լինի եւ այդ վարդապետությունի զուրկ լինելով, չիմանալով, մտածի, որ ինքը մեղքի գերի է եւ մեղքը գործի։ Այսինքն այստեղ պետք է հասկանանք առաքյալը ինչի է, այս թեորիկ, այս ուսուցումը առավել առաջնային սկսում զարգացնել, որի հետևանքով նոր ցույց է տալի կիրառումը բոլոր թղթերի մեջ, սկզբում աստվածաբանական դոկտրինաների կիրառումն է առաջ գալի, հետո նոր դրանից հետո այդ դոկտրինաների կիրառումը ֆունկցիոնալ կյանքի մեջ։ Հիմա եկեք առադառնանք պերֆեկցիոնիզմ հասկացողությանը, որ արդյոք կարա, նորից եմ շեշտում, հավատացյալ ունի կարողություն այս ֆիզիկական, այս ժամանակավոր կյանքում, ես ներողություն եմ խնդրում, ընդհատվեցի, այս ժամանակավոր կյանքում ունենա այդ կատարյալ վիճակը, որտեղ ինքը երբեք չի մեղանչում։ Ուրեմն սրան առադառնալով նորից եմ ես ասում, որ շատ կարևոր է, որ մենք ճիշտ վերագրում ունենանք, մենք չվերցնենք այն, ինչ վերաբերվում է կոնկրետ Իսրայելին, եւ վերագրենք այն եկեղեցուն կամ ասենք վերագրենք ընդհանուր ազգին։ Այստեղ կարևոր մի շեշտ, ինչի ես ասացի, որովհետեւ Աստվածաշնչյան հատվածների մեջ կա նկարագրող հատվածներ, սա շատ կարևոր է հիշել, կա նկարագրող հատվածներ։ Օրինակ, նկարագրող հատվածը երբեք չի կարա դառնա վերագրող։ Օրինակ, Հիսուս Քրիստոսը ջրի վրա ման եկավ, այն նկարագրող հատվածը, որ նկարագրում է Քրիստոսի բնությունը, բայց սա վերագրող հատված չի, սա չի նշանակում, որ եկեղեցին ամեն մի հավատացյալ պիտի փորձի ջրի վրայով քայլել, որովհետև մենք պետք է հատվածները ճիշտ տեսնենք, հեղինակը ինչ գրական կամ ինչ քերական կերպ է օգտագործում։ Նորից հիշեք, կա նկարագրող հատվածներ, հատվածներ, որոնք նկարագրում են տվյալ երևույթը, եւ կա հատվածներ, որ վերագրում են տվյալ երևույթը, այսինքն այն պետք է անպայման կոնտեքստուալիզացիա արվի եւ վերագրվի հավատացյալ եւ հավատացյալ այդ վարկը իր կյանքում կիրառի։ Սրանք տարբեր են, նույնպես սրանք պետք է, որովհետև առանց ուսումնասիրության, ասենք, մենք ամեն ինչ խեղաթուրենք, ամեն ինչ հասկանանք այնպես, ինչպես մենք ենք ուզում։ Իսկ մեր միտքը ապականված է, ինչի՞, մեր միտքը պետք է նորոգվի Աստծո խոսքով, եւ Աստծո խոսքով ասելով չի նշանակում, որ Աստծո խոսքը պետք է մենք անգիր հասկանանք։ Աստծո խոսքը մենք պետք է անգիր, բայց այն ճշմարտությունով հասկանանք, այսինքն ուսումնասիրության արդյունքում ունենանք աստվածաբանական այդ կոնցեպտը, ոչ թե բարերի շարահոսությունը անգիր ունենանք եւ դրա մեջ դնենք մեր ընկալումը, մեր հասկացողությունը, որտեղ մեր հասկացողությունը մեզ միշտ կխափի։ Եկեք առադառնանք սրան, որքանով էլ, ուրեմն, որքան է պետք, որպեսզի հավատացյալը ճիշտ տեսնի, պետք է աստվածաշնչյան ուսումնասիրություն եւ մտքի նորոգություն այդ ճշմարտության հիմքի վրա։ Ինչքան մեր միտքը նորոգվի, առատորեն լեցվի Աստծո խոսքով, այնքան մենք առավել հեշտ, առավել ամբողջական կընկալենք հատվածները, այսինքն մենք կարողանանք նաև աստվածաշնչը ճիշտ տեսնել։ Ուրեմն տեսեք, նորից եկեք առաջինը մենք ընթերցենք, առաջ Հովանու 3-ին, որի հիմիքի վրա առաջացել է պերֆեկցիոնիզմ ընկալումը, որ հավատացյալը կարա այս մահկանացու մարմնից կատարյալ լինի եւ չմեղանչի արդեն այս երկրի վրա։ Եկեք նայենք Հովանու, առաջ Հովանու 3-ին։ Ես ուզում եմ մի քիչ կոնտեքստից կարդամ, ավելի որպեսի մի քիչ մոտակա կոնտեքստից եւ հերարկա կոնտեքստից, որպեսի մեջտեղում տեսնենք մեր հատվածը։ Եկեք ընթերցենք առաջի համարից, երրորդ գլխի առաջամաս, առաջ Հովանո երրորդ գլուխ առաջամաս։ Տեսեք, թե հայրը ինչպիսի սեր շնորեց մեզ, որ Աստծո որդի կոչվենք։ Սրա համար աշխարհը չի ճանաչում մեզ, որ նրան չճանաչես։ Ուշադիր եք, տեսեք, որ ամբողջական առաքյալը ներկայացնում է վերստին ծված անձի բնությունը, ընդհանուր նրա կատեգորիան, ընդհանուր նրա դասակարգը, կամ կարելի ասել նրա ընդհանրական բնութագիրը։
ինչպիսին է հանդիսանում վերստին ծված անձը։ Այստեղ չի խոսում նրա կոնկրետ ակտի մասին, գործունեության մասին, այլ ցույց է տալի նրա ընդհանուր բնութագիրը։ Եվ տեսեք, թե հայրը ինչպիսի սեր շնորեց մեզ, որ Աստծո որդիք կոչենք։ Որդի բառը միշտ առաքյալներ օգտագործում են բնության առումով։ Բարկության որդի, լույսի որդի, խավարի որդի, տեսնում եք, սրանք բոլորը առավել ներկայացնում են բնությունը, նրա բնութագիրը, ինչպիսին է ինքը ընդհանրապես կամ իր ընթացքով, ինչպիսին է, ինչ ինդիկատոր է ինքը հանդիսանում։ Սիրելիներ, հիմա Աստծո որդիք ենք, եւ տակավին հայտնված չէ, թե ինչ պիտի լինենք, բայց գիտենք, թե երբ որ նա կհայտնվի, կամ Քրիստոսը երբ որ կհայտնվի, նրան կտեսնենք արդեն ֆիզիկապես, երբ որ նա կհայտնվի, նրա նման կլինենք, որովհետև կտեսնենք նրան ինչպես որ է։ Հիմա մենք հայելու մեջ Աստվածաշնչի ճշմարտությունով, ավետարանների միջոցով հավատքով ենք տեսնում Քրիստոսին։ Այն ժամանակ ուղղակի կտեսնենք, մենք նրա հետ կլինենք։ Հետևից նայեք, եւ սա ավելի ամբողջական հայտությունն է։ Եվ ամեն ով որ այս հույսը ունի իրենում, սրբում է իրանց, ինչպես որ նա սուրբ է։ Ամեն ով որ այս հույսը ունի իրենում, դա վերստին ծնված անձն է, ով ունի Քրիստոսին տեսնելու հույսը, սրբում է իրանը կամ մաքրում է իրանը, այնպես ինչպես Քրիստոսը, որովհետև ես Քրիստոսին ավետարանի մեջ եմ տեսնում։ Ինչն է Քրիստոսին հաճելի, ինչն է Քրիստոսին տհաճ, ինչպես է Քրիստոսը որոշում ներկայացնում, ինչ սկզբունքներ ունի կյանքի, իր հայացքը կյանքի բոլոր ոլորտներում ինչպիսին է, ես նրանից եմ տեսնում եւ նմանվում եմ նրան։ Եվ սա Սուրբ Հոգու գործն է Աստծո շնորհքով իմ կյանքում։ Վերստի սա հենց սրբացման ընթացքն է։ Եվ ամեն ով որ այս հույսը ունի իրենում, սրբում է իրանը, ինչպես որ նա սուրբ է։ Ամեն ով որ մեղք է գործում, նա անօրինություն է անում եւ մեղքը անօրինություն է։ Այստեղ դուք չեք տեսնի քերական այն տարը, որ օգտագործված է բնագրի մեջ։ Ամեն ով որ ուշադրին է, ամեն ով որ մեղք է գործում, սա ցույց չի տալի, որ ամեն ով որ մեղք գործեց, սա ցույց տալի ամեն ով որ հարատևում է մեղքի մեջ, ով որ ապրում է մեղքի եւ հանցանքի մեջ, կամ մահացած է մեղքերի եւ հանցանքների մեջ։ Ամեն ում բնութագիրը մեղքի մեջ ապրելն է, սրա մասին է խոսքը ասելու։ Այս ուշադրին այն։ Եվ ամենով որ այս հույսը ունի իրանում, սրբում է իրանց, ինչպես որ նա սուրբ է։ Ամենով որ մեղք է գործում, նա անօրինություն է անում եւ մեղքն է անօրինությունը։ Եվ գիտենք, որ նա հայտնվեցավ, որ մեր մեղքերը վեր առնե եւ նրանում մեղք չկա։ Կարևոր բան։ Ամենով որ նրանում է մնում, չի մեղանչում, տեսակ բառը, մնում, հարատեվում, նրա մեջ է։ Սա բնությանն է վերաբերվում եւ կյանքի ընդհանուր բնութագրին, ընթացքին ընդհանուր, ինչպիսի բնութագիր ունի, ինչպիսին է ինքը ընդհանրապես, ոչ թե ինչ արեց կոնկրետ այդ ժամանակ, սրա մասին է խոսքը։ Ամենով որ նրանում է մնում, չի մեղանչում, եւ ամենով որ մեղանչում է, չի տեսել նրան եւ ոչ էլ ճանաչել նրան։ Եւ ամենով որ հարատեվում է մեղքի մեջ եւ մնում է մեղքի մեջ, ապրում է մեղքի մեջ, չի տեսել նրան եւ չի ճանաչել նրան։ Այսինքն ունի վերստին ծնունդ։ Հետևից նայեք, մանկուկ ոչ ոք ձեզ չխափեր, նա որ արդարություն է անում, արդարը ինչպես նա էլ արդար է, նա որ ապրում է արդարության մեջ, նա որ իր վեկտորը ուղված է սրբության, արդարության, դեպի սրբություն է գնում, նա արդար է, ինչպես նա արդար է, հետևից ասեմ նմանվում է նրան։ Եվ նա որ մեղք է անում, սատանայիսն է, որովհետև սատանան հենց սկզբիցը մեղանչում է, նրա համար հայտնվեցավ Աստծո որդին, որ սատանայի գործերը կանդե, սկզբիցը մեղանչում է, հարատև է, նրա բնութագիրը մեղքն է, տեսնում եք, ով որ մնում է, ով որ նրան նման է, ով որ սկզբից է նրան նման է, նա սատանայիսն է։ Եվ հետևից արդեն ամեն ով որ, տեսեք 8 համարում, եւ նա որ մեղքի անում սատանայիսն է, արդեն իսկ 8 համարը ցույց է տալի հակաթեզիսը, նա որ հարատևում է, ամեն ով որ մեղք է անում, կարծես թե մեզ ամեն ով որ մեղք գործեց, եւ մենք հիմա տեսնելու ենք, որ նույն թուղթը առաջի Հովանու, առաջի գլխի 8-ը համարից մինչև երկրորդ գլխի առաջի համարը խոսում է, որ հավատացյալները մեղք գործում են եւ ունեն քավող, ունեն բարեխոս Քրիստոսին, որ մեղք գործելուց այդ մեղքը ապաշխարությամբ բերում են, խոստովանում են Քրիստոսին։ Այսինքն նրանց համար մեղքը օտար է, նրանց համար մեղքը զզվելի է, սակայն նրանք ժամանակ առ ժամանակ ընկնում են մեղքի մեջ, ինչի՞, որովհետև դեռ մահկանացու մարմնների մեջ են եւ դեռ մեղքի բնությունից սովորությունը նրանց մեջ կա, այսինքն այստեղ ոչ թե մեղքի բնությունն է նրանց մեջ, այսինքն այստեղ ոչ թե մեղքի գերությունն է նրանց մեջ, նրանք մեղքի գերությունից ազատված են, այլ այդ գերությունից մնացած սովորությունը, որովհետև մարդը 40 տարեկանից հետո ապաշխարել է, 40 տարի մեղքի մեջ ապրել, վարվել է այդպես, նրա համար այն սովորական է եղել,
Հիմա նույն կերպով վարում է վախից դրթված, ամոթից դրթված շատ հաճախ, ընկնում այդ, բայց անպայման ապաշխարում եւ դուրս է գալի այդ վիճակից, լացով, զղջումով եւ ստանում ասոխ խաղաղություն, որտեղ ինքը ունի այդ խնդիր, այսինքն ինքը ունի այդ Սուրբ Հոգու մղումը, որ նրան տալիս է կարողություն, որ այդ մեղքից ապաշխարի եւ այդ մեղքի վրա հաղթություն ունենա։ Մի քանի անգամ կարա այդ մեղքի մեջ ընկնի, այդ մեղքի մեջ կարա պայքարի եւ պասիվ եւ ակտիվ, կարա պայքարի 1 տարի, կարա պայքարի 10 տարի, կարա պայքարի 30 տարի այդ մեղքի դեմ, բայց ուշադիր եղեք, ինդիկատորը, որ նա հավատացյալը, որ նա վերստին ծնված է, նա չի, որ այդ մեղքի վրա հաղթություն ունեցավ, այլ նա, որ նրա կյանքում կա մեղքի դեմ պայքար, որը չկա անհավատի կյանքում, սերներես։ Սրանք շատ կարևոր է, որ դուք Աստված աչքում տեսնեք։ Տեսեք հիմա առավել եւ մեր համարը, այսինքն արդեն 8 համարը մեզ ցույց է տալի, որ այն վերաբերում է ընդհանուր բնութագրին եւ նա, որ մեղքի անում սատանայիսն է, որովհետեւ սատան հենց սկզբից մեղանչում է, նրա համար հայտնվեցավ Աստծո որդին, որ սատանայի գործերը քանդե, եւ հետեւից 9 համարը, որի վրա հիմնվում են եւ ասում են հավատացյալը կարա մեղք չգործի ընդհանրապես եւ պերֆեկցիոնիզմի սկզբունքն են առաջ քաշում։ Ամենով որ Աստվածանից է ծնված, մեղք չի անում, որովհետև նրա սերմը նրանում է մնում, տեսնում եք, սերմը նրանում է մնում, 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 բառը տեսնում եք, նրա սերմը նրանում է մնում եւ չի կարող մեղանչել, որովհետև Աստվածանից է ծնված, որովհետև Աստծո բնությունն է նրա մեջ, այսինքն նա ունի նոր բնություն, որն այդ նոր բնությունը ոչ թե մեղքի եւ հանցանքի մեջ մեռած է, այլ արդարության մեջ է եւ պատուգ է վերում Աստուն, ինչպես Հռոմեացի 6-րդ գլխի մենք կնայենք որոշ համարներ։ Ուրեմն տեսեք, այստեղ մենք երբեմն ուզում հիմա մեկնաբանել, մենք կնայենք որոշ համարներ եւ հետո կամբողջացնենք, թե ինչին է վերաբերվում սա։ Առավել սա վերաբերվում է ընթացքին, ընդհանուր բնութագրին, նրա կատեգորիային, այսինքն այն ինդիկատորն է, թե ով է հանդիսանում վերստին ծնված ցանցը։ Այստեղ չի ասում, որ վերստին ծնված ցանցը ընդհանրապես չի մեղաչում, ինչի՞, որովհետեւ եկեք անդրադառնանք հենց առաջի գլխի, այս նույն թղթի առաջի գլխի, որտեղ երրորդ գլուխը սկսում է առաջի գլխից, եւ գլուխներ եւ համարներ չեն եղել, այսինքն նամակի ընդհանուր միտքը առաքյալը զարգացնում է առաջի գլխից եւ վերում հասնում է այս կուլմինացիան, այս վիճակին։ Հիմա տեսեք առաջի գլխի 8-ից 2-րդի 1 համարը, նայեք։ Տեսեք, արդեն իսկ առաջ գլխում առաքյալն ասում է, եթե ասենք թե 6 համարից եւ եթե ասենք թե հաղորդություն ունենք նրա հետ եւ խավարի մեջ մանգանք, տեսեք, խավարի մեջ մանգանք, ընթանանք, եթե ասենք, որ Աստծո հետ հաղորդություն ենք եւ հարատեվենք մեղքի մեջ, այսինքն մեղքը մեր կյանքում լինի սովորական բան, ընդհանրական մեր բնութագիր, ասում ասում ենք ասում, այո, ասում ենք ասում, եւ ճշմարտություն չենք անում, հիմա հետեւից նայեք ինչ ասում, բայց եթե լույսի մեջ մանգանք, նույնպես մանգանք, ընթանանք, նա եւ ինչպես նա է լույսի մեջ, հաղորդություն ունենք իր հետ, այսինքն եթե մեր բնութագիրը լույսնա ցույց տալի, դա նշանակում է մենք նա հետ հաղորդակցություն ունենք, նրա որդիներն ենք, վերստին ծնունդ ունենք, նրա բնությունը մեր կյանքում կրում ենք, ուշադիր նայեք, նրա որդի Հիսուս Քրիստոսի արունը մեզ սրբում է ամեն մեղքից, հետևից եթե ասենք թե մեղք չունենք, ասում է, որ հասկանանք, որ հարցը չի վերաբերվում ընդհանրապես մեղք չգործելու, դա ասում է, եւ եթե ասենք մեղք չունենք, մեր անձերը խափում ենք եւ ճշմարտություն չկա մեզանում, մենք մեղք գործում ենք, բայց մեր կյանքի բնութագիրը մեղքի մեջ ապրելը չի սիրելներս, սրա մասին է խոսքը, եւ մենք չենք հարատևում այդ մեղքի մեջ, այդ մեղքը որ գործեցինք, չենք մնում անտարբեր դրան, մենք ապաշխարում եւ վերականգնվում ենք, այսինքն ես զղջում եմ դրա համար եւ արցունքով, զղջումով ստանում եմ խաղաղություն, այսինքն ներումը, որտեւ ունեմ բարեխոս, հիմա պետք է տեսնեք սա։ Եթե ասենք թե մեղք չունենք, մեր անձերը խափում ենք եւ ճշմարտություն չկա մեզանում, ապա թե մեր մեղքերը խոստովանենք, ի՞նչ անենք, խոստովանենք, որը չունի անապաշխար անձ, անապաշխար անձի համար մեղք հասկացողությունը չկա, դա իր համար բնական սովորություն է, կյանքի ընդհանուր առօրյան է, ապա թե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ է եւ արդար, որ մեր մեղքերը թողե մեզ եւ սրբե մեզ ամեն անիրավությունից, այսինքն մեր խոստովանության արդյունքում նրա կարող զորությունն է, սրբում է մեզ այդ մեղքից, զորացնում է այդ մեղքի վրա հաղթություն տալով, այդ սովորությունից մեզ ազատում է նրա կարողությունը, ուշադրինակ, ապա թե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ եւ արդար է, որ մեր մեղքերը թողե մեզ եւ սրբե մեզ ամեն անիրավությունից, եթե ասենք թե մեղք չգործեցինք, եթե ասենք թե մենք ընդհանրապես մեղք չգործեցինք, մենք կատարյալ ենք, առաքելն ասում է, սատախոս ենք անում նրան եւ նրա խոսքը մեզանում չէ, այսինքն ի՞նչն է մեզ ասում, որ մենք դեռ մեղանչում ենք, խոսքը, եւ եթե մենք ասում ենք մենք արդեն չենք մեղանչում, ուրեմն նրա խոսքը մեզանում չի, այլ մեր պատկերացումներն է մեզանում, որ մենք այդպեսին կարանք ենք, խոսքի սխալ ընկալումն է մեզանում, եւ եթե ասենք մեղք չգործեցինք, սատախոս ենք անում նրան եւ նրա խոսքը մեզանում չէ, հետևից ին որթյակներս
Ուրեմն մշադրեք, այստեղ կարա մարդու մոտ կա այսպիսի մինկալում, շատերն ասում են, արմեն իղբար, եթե մենք ասում ենք, որ մարդը դեռ կարա մեղան չի եւ օրենքի տակ չի, շնորհքի տակ կա, ուրեմն ինչ ուզի կանի, ոչ սենց։ Վերստին ծնված անձը չի կարա այդպես մտածի եւ ասի, ես շնորհքի տակ եմ, ինչ ուզեմ կարամանեմ։ Այն, ով որ ասում է, որ ես շնորհքի տակ եմ, ինչ ուզեմ կանեմ, նա մեղավոր, նա վերստին ծնված անձ չի։ Վերստին ծնված անձը մեղքից զզում է եւ ձգտում է դեպի սրբության, Քրիստոսին նմանվելու։ Ամեն օր, ամեն վարկյան Աստված ամեջ ներգործում այդ պրոցեսը։ Այսինքն նա որ կասի, որ շնորհքի տակ եմ, ուրեմն ինչ ուզեմ կանեմ, հիշեք, որ դա միանշանակ կարա իմանաք, որ այն ինդիկատորն է, որ ցույց է տալիս, որ այդ անձը վերստին ծնունդ չունի։ Այսինքն չունի իր ամեջ վեկտոր ուղված դեպի սրբության։ Տեսեք, եւ հետեւի երկրորդ համարում ասում է, ին որթակներ, սա գրում եմ ձեզ, որ չմեղանչեք, այսինքն ես ինչի՞ սա ասեցի։ Սա գրեց առաքյալը, ոչ թե որ մենք արխային լինենք, ոչ թե որ մենք համարցակություն ունենանք մեղք գործելու, ոչ, ընդհակառակ ասում է, սա գրեցի, որ չմեղանչեք։ Եվ երկրորդ, եւ եթե մեկը, սա գրում եմ ձեզ, որ չմեղանչեք, եւ եթե մեկը մեղանչե, հանկարծ ընկնի։ Բարեխոս ունենք հոր մոտ Հիսուս Քրիստոս արդարին, եւ նա քավություն է մեր մեղքերի համար, եւ ոչ միայն մերիների, բայց բոլոր աշխարհի։ Այստեղ տեսեք, արդեն իսկ առաջի համարում առաքյալը շեշտում է, որ եթե ասենք մեղք չեն գործում, ստախոսենք, ինչպես կարա երրորդ գլխում առաքյալն ասի, որ հավատացյալը ընդհանրապես մեղք չի գործում։ Ոչ, առաքյալը խոսում է ընդհանուր բնութագրի մասին, թե ինչպիսին է հավատացյալը, ում վեկտորը ուղղված չի մեղքի մեջ ապրելու, այլ մեղքի վրա հաղթություն ունենալու, սակայն ինքը ընկնում է մեղքի մեջ, որտեղ ասացին, ունի մեղքի բնությունից ձեռք բերած սովորություն, եւ այդ սովորության համաձայն շատ անգամ վարվում է, որի համար զղջում, ապաշխարում եւ վերականգնվում է։ Այսինքն նրան այդ մեղքը չի համալում։ Եվ երկրորդ մի կարեւոր բան նույնպես, ես մի քանի անգամ ասել, նույնպես ուզում եմ սա ասել։ Սելներս, այն որ մենք վերստին ծնվել ենք, մեր կյանքի փոփոխության ընթացքում կտեսնենք, որ հավատացյալը վերստին ծնվածը սկսում է ավելի արդար վարվել, ապրել, իր կյանքը գալիս սրբություն, Քրիստոսի կերպարը, եւ ինքը նման չի այն առաջվա, ինչպես ինքը վերստին ծնված չէ մեղքի մեջ։ Հիմա, այն որ ինքը վերստին ծնվեց եւ սկսում է արդար ապրել, այս արդարությունը չի նրան պահում Քրիստոսի մեջ։ Մենք Քրիստոսի մեջ մնում ենք Աստծո շնորհքով, այսինքն տեսեք, մենք փրկվում ենք Քրիստոսի շնորհքով, մենք մեղքի մեջ, մենք Քրիստոսի մեջ մնում ենք Քրիստոսի շնորհքով, մենք մտնում ենք երկինք Քրիստոսի շնորհքով։ Մեր գործած արդարությունները մեզ երկինք չեն կարամացնել։ Այն արդարությունը, որ մենք վերստին ծնունդի ընթացքում գործում ենք, այն միայն Աստծո փառավորումն է։ Այն բարի գործերն են, որոնց համար Աստված մեզ ստեղծեց։ Եփեսացի երկրորդ գլխի։ Այսինքն սա փրկության հետևանքում գործած բարի գործերն են, բարի նկատի ունենք, որ Աստուն հաճելի է։ Բարի գործը մարդկային տեսանկյունից չի բարի գործ, այն Աստուն հաճելին է համարվում բարի գործ, մղումները ճիշտ։ Եվ այստեղ այս բարի գործերը, որ մենք գործում ենք, սրանք միայն փառավորում են Աստուն։ Սրանք այն արդարությունները չեն, որ մեզ պահում են Քրիստոսի մեջ եւ որ մեզ մցնում են երկինք։ Ոչ այլես, մենք մտնում ենք երկինք, որովհետեւ մեր վրա դրված է Քրիստոսի արդարությունը։ Իմ մեղքերը դրվել է Քրիստոսի վրա եւ պատժվել է, իր վճարը ստացել է Քրիստոսի մեջ, դրա համար Աստված ինձ ներել։ Առանց այդ վճարվի Աստված ինձ չէր կարա ներել, որովհետեւ անարդար կլիներ։ Վճարվել է, մեղքի վարձը ներումը չի, մեղքի վարձը մահն է։ Քրիստոսը մահացավ իմ փոխարեն։ Իմ մեղքերը Քրիստոսի մեջ իրենց վճարին հասան, ես Աստուծո ներումը ստացա եւ Քրիստոսի արդարությունը կատարյալ արդարությունը իմ վրա դրվեց։ Եվ այդ արդարությունով, որ ես համարձակություն ունեմ Աստուծո առաջ գալու, ոչ թե իմ գործած արդար գործերով, վերստին ծնունդի թեծով։ Այն արդարությունը, որ ինձ դրվել է Քրիստոսի, այդ արդարության շնորհիվ ես շնորհքի աթոռին մոտենալու համարձակություն ունեմ ըստ Եփեսացի թղթի։ Եվ այդ արդարությունով, որ մտնում եմ երկինք, սակայն արդեն իսկ երկնքում մենք տեսնում ենք, որ ինչպես նա կլինի, այսինքն արդեն նորոգված փառավորյալ մարմինների մեջ, նաև նորոգված մեր անձը արդեն Քրիստոսի կերպարն է գրում, որպես այն կերպարը, որ Աստված ստեղծեց մարդուն իր պատկերով եւ նմանությունով, այդ իրական այդ կերպարը կկրենք այն ժամանակ, որովհետեւ տեսեք ըստ Ավգուստինոսի այս կարևոր խորհուրդը, սա կարևոր, այս 4 տարը նայեք եւ անադառնանք համարների, ուրեմն մինչեւ մեղանչելը Ադամ եւ Եվան, մինչեւ մեղքի անկումը Ադամը եւ Եվան մարդու կարգավիճակը մեղքի առումով կարող էր մեղանչել։ Այսինքն նա ազատ կամք ունի ամբողջական։ Կարար մեղանչեր, կարար չմեղանչեր։ Սա մինչև անկումը։ Անկումից հետո, երբ որ մեղքը գործեց, մարդը չի կարա չմեղանչի, որտեղ ինքը մեղքի գերի է։ Այդպես ծնվում ենք Ադամից, եւ հանցանքն Ադամի արդեն վերագրված է մեզ։ Այսինքն, մինչև մեղանչելը մարդը կարող է մեղանչել, մեղքի անկումից հետո մարդը չի կարող չմեղանչել, վերստին ծնունդից հետո մարդը կարող է չմեղանչել, բայց մեղանչում է, եւ արդեն երկնքում մարդը չի կարող մեղանչել։
գրում ամբողջական կերպարը։ Եկեք անդրադառնանք արդեն համար, ուրեմն ժողովող գրքում 7-20 համարում, նաև Սողոմոն իմաստուն անդրադառնում է սրան, իհարկե այն խոսում է մի կոնտեքստի մեջ, որտեղ ուզում է ասի, որ ով տեր էր, եթե ունեք ծառաներ եւ դուք ունեք իմաստություն, ձեր իմաստության մեջ պետք է մի տար գա, որ պետք է ձեզ մղի, որ դուք հասկանաք, որ ձեր ծառաներից չակնկալեք կատարյալ ծառայություն, որտեղ ձեր ծառան կարա գա մի ընթացք, որտեղ ձեզ հայոյի, այսինքն շատ նեղված լինի ձեր հրամանից եւ ինչ որ միտեղ տրտընջա ձեր առաջ, եւ ասում ասա բնական է, որտեղ չկա մարդ, որ չի մեղանչում, այդ կոնտեքստում ասած այս բառը, եւ այսինքն սա ցույց է տալի, որ իմաստության որևէսե մեկ բաղադրիչը այս հասկացողությունը, որ մենք հասկանանք, որ չկա մարդ, որից մենք ակնկալում ենք կատարյալ ամբողջական կատարելություն։ Սա էս բառը, եկեք ընթերցենք սա։ Տեսեք, ես մի փոքրիկ անադամ, նաև իմիջալոց Սողոմոնը սա խոսում է 3-րդ թագավորած 8:46-ի մեջ իր աղոթքի մեջ, երբ որ ասում է տաճարը շինեմ եւ երբ որ քո ժողովուրդը մեղք գործի եւ հետո անադառնա, եւ այնտեղ ասում է, որ գիտեմ, որ քո ժողովուրդը մեղք գործի, որտեղ չկա մարդ, որ չկա, որ ընդհանրապես մեղք չգործի։ Այս կոնտեքստում նաև անադամ արդեն աղոթքի մեջ տաճարը կառուցելու շրջանում։ Տեսեք, լավ է, որ մեկին բռնես եւ մյուսին ձերծա իմաստության խորհուրդով, որտեղ ժողովով 7-ն է, նաեւ 17-ը։ Իմիջալոց ժողովողը գրված է մի մարդու տեսանկյունից, ով աշխարհի մեջ երկնքի կամ արեգակի տակ փնտրում է կյանքի իմաստ եւ չի գտնում, որովհետեւ երկնքի այս ֆիզիկական կյանքում կան կյանքի իմաստը միայն Աստծո հետ հաշտվելն է կամ Աստծուն է, եւ ֆիզիկական որովհետեւ մի բան, որ դու անես, չես կարա բավարարվես, որովհետեւ Սողոմոնին Աստված հատուկ տալիս է այդ հնարավորությունը, այդ կարողությունը, այդ հարստությունը, որ ինքը ամեն ինչ անի եւ ամեն ինչ մեծ իմաստով փնտրեցի երկնքի արեգակի տակ, փնտրեցի մի բան եւ ամեն բան ունայնություն, ունայնություն, որտեղ չկա, այսինքն ֆիզիկական կյանքում չկա մի բան, որ մեզ ամբողջական բավարարի, այն միայն Աստված է ասելու։ Տեսեք, այստեղ այս կոնտեքստում Մարկարեն ասում է. «Խիստ շատ արդար մի լինիր եւ քեզ չափազանց իմաստուն մի կարծիք, ինչու համար քեզ կորցնես»։ Մի քիչ մենք ասենք, ո՞նց է խիստ շատ արդար միելի։ Այո, սա ի նկատի ունի, որ այս խիստ շատ արդար լինելը քո սխալ ակնկալիքն է։ Սրա մասին է խոսքը, ասենք, չափից ավելին, ավելի արեստականորեն, ուշադրին եք, խիստ ամբարիշտ մի լինի եւ հիմարի եւ հիմար մի լինի։ Ինչու՞ համար տարաժան մեռես։ Երկու ծառայությունը մերես։ Հետևից, լավ է, որ մեկին բռնես, մյուսին էլ ձեռքը չքաշես, որովհետեւ Աստվածանից վախեցողը ամենը կկատարի։ Աստուծո վախեցողը։ Հետևից նայեք, իմաստունն ավելի հուշ կտա իմաստունին, քան թե 10 իշխան, որ այն քաղաքումը լինեն։ Իրավի, որ երկրի վրա արդար մարդ չկա, որ բարի գործը եւ չմեղանչի։ Հետևից նայեք բառը։ Ամեն խոսած խոսքերին էլ սիրտդ մի տար, որ չլսես ծառատ քեզ անիծելիս։ Այսինքն, եթե դու ունենաս այս հասկացողությունը, որ քեզ չփորձես ավելի արեստական արդար կարծես, որտեւ փարիսեցին այդպիսի հասկացողություն ունեն եւ մյուսներից էլ էին պահանջում դա։ Հիսուսն ասաց կեղծավորներ։ Եվ ոչ էլ, այսինքն չլինի քո կյանքում մի բան, որ կեղծ քեզ վերագրես։ Եղի այնպիսին, ինչպիսին կաս, որքան հոգևոր հասակ ունես, այդքան դու ես, այդքանը դու երևա։ Եվ աճի հոգևոր հասակի մեջ։ Եվ այստեղ ասում է չլինի այնպես, որ այդ սխալը ակնկալումը, նաև դու քո ծառայից պահանջես մի բան, որ ինքը չի կարա։ Ծառան դա միտեղ նեղվեց կարա տրտընջա, դա չի նշանակում, որ դու պիտի նարից ակնկալես, որ պիտի ամբողջությամբ կատարելի։ Այս կոնտեքստում եք սա լսում, այսինքն սա Սողոմոնը նույնպես անդրադառնում ասում է, որ չկա մարդ, որ չմեղանչի։ Երկրորդը, սա ուզում նաև 3-րդ թագավորած 8:46, որ տեսնեք աղոթքի կոնտեքստում է խոսում, տեսեք 45-ից. «Այն ժամանակ լսիր երկնքումը նրանց աղոթքը եւ նրանց աղերսանքը եւ նրանց իրավունքն արա»։ Որտեւ եթե մի քիչ նայեք, ասում է, երբ որ քո ժողովուրդը 44-ամյա, երբ որ քո ժողովուրդը, սա Իսրայելին Աստծո ժողովուրդ որպես, երբ որ քո ժողովուրդը պատերազմի գնա, իր թշնամիների վրա այն ճանապարհով, որով դու նրանց կուղարկես, եւ նրանք աղոտ կանեն, այսինքն մեղքի պատճառով դու նրանց վրա կբերես պատիժ, կբերես թշնամի, որ դու նրանց կուղարկես եւ նրանք աղոտ կանեն Տիրոջը քո ընտրած քաղաքի, այսինքն Երուսաղեմի, եւ այս իմ քո անունի համար շինված տան ճանապարհով, այս տան տունը տաճարն է, տանջը տասոտունը, այն ժամանակ լսիր երկնքումը նրանց աղոթքը եւ նրանց աղերսանքը եւ նրանց իրավունք արա, երբ որ քեզ դեմ մեղանչեն, հետեւից նայեք բառը, որովհետեւ մարդ չկա, որ չմեղանչի, եւ դու նրանց վրա բարկանաս եւ նրանց մատնես ճշտամի առաջին, եւ նրանց գերեվարները նրանց գերի տանեն ճշտամիներին հերու կամ մոտ երկիրը, եթե զղջան իրենց սրտով այն երկրում, ուր գերի են տարվել, եւ յետ դառնան ու դեպի քեզ աղերսեն իրենց գերության երկրում, ասելով՝ «Մեղք գործեցին, այնություն եւ անիրավություն արին»։
Դեպի քեզ դառնան իրենց բոլոր սրտովը եւ իրենց բոլոր հոգիովը իրենց ճշտամիների երկրում, ուր որ գերի են տարվել նրանց, եւ դեպի քեզ աղոթեն այն երկիրը ճանապարհով, որ դու նրանց հայրերին տվիր, եւ դեպի այն քաղաքը, որին դու հանեցիր, Երուսաղեմն եւ Իսրայելն, եւ դեպի այս տունը, տաճարն, որ ես շինեցի քո ունի համար, այն ժամանակ լսիր երկնքումը քո բնակվելու տեղումը, նրանց աղոթքը եւ աղերսանքը եւ նրանց իրավունքը կատարած, նրանց ապաշխարությունը ընդունի, երբ որ կդառնան դեպի Երուսաղեմ, սա խորհրդանիշ է դեպի Իսրայել, դեպի Աստծո ժողովուրդ, դեպի նույն կարգավիճակը, որ իրանք քո ժողովուրդ են, կհասկանան սա, կգիտակցեն, կապաշխարեն իրենց առանց մեղքի համար. Լսի սա, եւ ասում են նրանք մեղք կգործեն, որտեվ չկա մարդ, եւ գիտենք ասում, որ չկա մարդ, որ մեղք չգործի։ Կարծես խոստովանում է, որ մենք տկար ենք մեղքի մեջ։ Սա կարևոր է։ Սիրելիներս, եկեք ամբողջացնենք արդեն այն հատվածը։ Ես ուզում եմ մի քիչ անդրադառնանք Հռոմեացիների թղթին, որպեսզի տեսնենք ինչի մասին է խոսքը։ Հովանես Արաքյալը առաջի գլխի առաջի Հովանու 3:9-ում չի խոսում, որ մեր կյանքում ընդհանրապես մեղք չկա, այսինքն վերստին ծված անձ ընդհանրապես չի մեղանջում, սրա մասին չի խոսքը, այլ առավել ներկայացնում է, որ վերստին ծված անձի ընդհանուր բնութագիրն է ապրել արդարության մեջ, ոչ թե մեղքի մեջ, սրա մասին է խոսքը։ Տեսեք Եփեսացիս 2-րդ գլխի 17 համարից մենք նայենք, 1-ից 7 համարը ներողություն, շատ կա։ Եվ դուք, որ ուշադին եք, նույնպես կտեսնեք ներկայացումը բնութագիր, ընդհանուր ընթացքը, ոչ թե հատվածական, ոչ թե կոնկրետ այդ վաղ ժամանակ, այլ ընդհանուր նրանց բնութագիրը։ Եվ դուք, որ մեռած էիք հանցանքներում եւ մեղքերում, մեռած էիք, նշանակում այդ կարգավիճակի մեջ էիք ընդհանրապես։ Եվ դուք, որ մեռած էիք հանցանքներում եւ մեղքերում, եւ ցույց տալի թե ինչ էր նշանակում հանցանքներում եւ մեղքերում մեռած, որոնցում մի ժամանակ դեռ անապաշխար, այստեղ եկեղեցուն ագրում, Եփեսացի եկեղեցուն արդեն վերստին ծված անձանց, որոնցում մի ժամանակ գնում էիք կամ ընթանում էիք, տեսնում եք նորից հարատելություն, ընթանալ, ընթացքը, որոնցում մի ժամանակ ընթանում էիք, գնում էիք այս աշխարհի սովորությամբ, օթի իշխանի իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, երեք ազդեցություն ա ցույց տալի։ Առաջինը ասում ա, որոնցում մի ժամանակ գնում էիք հանցանքների եւ մեղքերի մեջ մեռած էիք, որոնցում մի ժամանակ գնում էիք այս աշխարհի սովորությամբ, այս աշխարհի սկզբունքները մեզ առաջնորդում էին, հոսանքով տանում էին, ինչպես է գետը հոսանքով տանում, այդ հոսանքի մեջ ընկած գնում էիք, դες տանում էր առաջին աշխարհի սովորությունները, հետո մի ազդեցություն ա խոսում, ասում օթի իշխանի իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, անհավատների մեջ ներգործում է օթի իշխանը, սատանան մեր մեջ էլ ներգործում, նրա կամքը կատարելու, որոնց մեջ մենք էլ ամենս էլ մի ժամանակ ման էինք գալիս, տեսեք, ընթանում էինք, ման էինք գալիս, այդպես հարատևում էինք, ման էինք գալիս մեր մարմնի ցանկություններումը, մարմնի եւ մտքի կամքը կատարելով, մարմնի եւ մտքի կամքը կատարելով, մեր համար մեր ցանկությունները կատարելն էր մեր կյանքին պատկա, կյանքը վայելում էինք իբր, այդպես էր հասկացում։ Բայց Աստված, որ մեծ է ողորմությամբ, իր շատ սիրո համար, որ սիրեց մեզ, երբ որ մեռած էինք հանցանքներում, երբ որ այդ կարգավիճակի մեջ էինք ընդհանրապես, մեզ կենթանի արավ Քրիստոս, երբ շնորհքով եք փրկված, նրա հետ մեզ հարուց եւ նրա հետ երկնավորներում նստացրեց Քրիստոս Հիսուսումը։ Ցուցադրիթ երկու տարբեր բնություններ, ասում ադուք այսպիսին էիք բնությունով, Աստված ձեզ կենթանացրեց, հանցանքների եւ մեղքերի մեջ մեռած էիք, Աստված ձեզ կենթանացրեց եւ երկնավորներում սուրբերի հետ նստեց, հիմա դուք սուրբ եք, տարբերությունը հանցանքների եւ մեղքերի մեջ բնութագիր եւ սուրբերի հետ երկնքում նստած բնութագիր, տեսնում եք տարբերությունը, սուրբերում երկնքում նստած բնութագիր խոսում է ինքը դեռ ապագայով, սակայն ներկայացնում է մեր ներկա վիճակ, որ Քրիստոսը մեզ այսպես արեց, ամբողջացած է խոսում, սակայն երկրով մենք դեռ մահկանացու մարմնի մեջ ենք եւ դեռ մեղք են գործում ցերես, որի համար նորից է միշտում զղջում ենք եւ վերականգնում ենք, չենք հարատևում այդ մեղքի մեջ։ Եվ կուզեմ մեկ այլ համար մենք նայենք Հռոմեացիս 6-րդ գլխից, տեսեք նույնպես երկու բնությունների տարբերությունն է խոսում, մարդկորեն եմ ասում ձեզ, ձեր մարմնի տկարության համար, ձեր մարմնի տկարության համար, տվես մարմինները դեր տկար են, ներկայացրեց ձեր մարմնի տկարության համար, որ ինչպես ձեր անդամները ծառան ներկայացրեցիք պղծության ու անօրենությանը անօրության համար, նույնպես էլ հիմա, տեսեք հիմա, այն ժամանակ դուք այդպես էիք, ձեր անդամները տալիս էիք մեղքի, ո՞րն է մեր անդամները, իմ աչքը, իմ միտքը, իմ երևակայությունը, տալիս էի շնության, ամեն պղծության, հիմա ասում այդ մարմնի անդամները մի տվեք, այլ տվեք Աստծուն, թող ձեր միտքը երկնքի մասին մտածի, Աստծո խոսքի վրա մտածի, սրբության վրա, Քրիստոսի կերպարի վրա, որ ինչպես ձեր անդամները ծառան ներկայացրեցիք պղծության ու անօրենության արդարության համար, նույնպես էլ հիմա ձեր անդամները ծառան ներկայացրեք արդարությանը սրբանալու համար,
Ես մեր տարբերությունը, որտեվ երբ որ մեղքի ծառայ էիք, ազատ էիք ինչից, արդարությունից, աստծո արդարության հետ, աստծո կամքի հետ կապ դուք օտար էիք աստծո ժողովրդից, նրա խոստումներից, օտար էիք. Որտեվ երբ որ մեղքի ծառայ էիք, ազատ էիք արդարությունից, արդարության հետ կապ չունեիք. Արդ ինչ պտուղ ունեիք այն ժամանակ, որոնց համար հիմա ամոթ եք քաշում, որովհետև նրանց վերջը մահ էր, այն ժամանակ ինչ պտուղ ունեիք, դուք հավատարում եք այդ վիճակի մեջ. Բայց հիմա, որ մեղքից ազատված եք, կամ բայց հիմա, որ մեղքից ազատված եւ Աստծո ծառա եղած եք, այն ժամանակ մեղքի գերի ծառա էինք, հիմա Աստծո ծառա ենք, մարդը երբեք նիտրալ վիճակում չի մնում, կամ մեղքի ծառա է, կամ մեղքից ազատվելով դառնում է Աստծո ծառա, այսինքն ծառայում է Աստծուն, այսինքն ինքը անում այն, ինչ որ Աստծո կամքն է նրան տանում առաջ, նորից եմ ասում, հաճախ ընկնելով. Բայց հիմա որ մեղքից ազատված եւ Աստծո ծառա եղած եք, ձեր պտուղը ունեք, ուշադիր նայեք բառը, սրբանալու համար եւ նրա վերջը հավիտենական կյանք է, որտեղ մեղքի վարձը մահն է, բայց Աստծո շնորհքը հավիտենական կյանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով է։ Այսինքն մենք տեսնում ենք կա արդարության, որտեղ ինչ կարդացինք տեսեք 19 համարում, մարդկորեն եմ ասում ձեր մարմիտակարության համար, որ ինչպես ձեր անդամները ծառա ներկայացեցիք պղծության ու եւ անօրենության համար, նույնպես էլ հիմա ձեր անդամները ծառա ներկայացրեք արդարությանը սրբանալու համար։ Հիմա մեր կյանքի բնութագիրը արդարությունն է, սերներս, եւ մեր մարմնի անդամները ներկայացնում ենք արդարությանը որպես գործիքներ սրբանալու համար, Քրիստոսին նմանվելու համար։ Ուրեմն սա առավել մեզ ներկայացնում է բնութագիրը, ոչ թե կոնկրետ այդ հատվածը, որ մեղք գործեց կամ չէ, այլ չի հարատևում, այսինքն նրա կյանքի ընդհանուր բնութագիրը չի հանդիսանում մեղքի մեջ ապրելը, սրա մասին է խոսքը։ Մի խոսքով եթե ամբողջացնենք, հավատացյալի համար, ուշադիր լսեք այս բառը, աստվածաբանական տերմինը, որը շատ կարևոր է, հավատացյալի համար օրինաչափությունը չի հանդիսանում մեղքի մեջ ապրելը, այլ հանդիսանում է արդարության մեջ ապրելը, սա շատ կարևոր հասկանալ, հավատացյալի համար օրինաչափությունը հանդիսանում է արդարության մեջ ապրելը, ոչ թե մեղքի մեջ ապրելը։ Հովանես է այս մասին ախոսում, շատ կարևոր մի բան, այսինքն այստեղ կարևոր է որ մենք հասկանանք, որ առաքյալը չի խոսում կարողության մասին, չի ասում որ մեղք չի կարող գործել, այլ խոսում է ընդհանուր բնութագրի մասին, որ այդպիսին չի ինքը լույսի որդի է, սա շատ կարևոր է։ Հռոմեացիս 6:12-ում եւ ամբողջացնում, ինձ թվում ավելի հասկանալի եղավ այդ հատվածը ինչա նշանակում, որ Աստծո սերմը մնում է մեջ եւ նա չի մեղանչում, այն ոչ թե խոսում է մեղք գործելու կարողության, այսինքն ոչ թե ինքը չի կարա մեղք գործի, ընդհանրապես կարողություն չունի մեղք գործելու, այլ չի հարատեվում, այսինքն նա բնութագիրը չի հանդիսանում մեղքի մեջ ապրելը։ Նորից 12 համարում 6-րդ գլխի, սրա համար թող մեղքը չթակավորե ձեր մահկանացու մարմնի մեջ, մեղքը չթակավորե ձեր մահկանացու, տեսեք ինչ բառ օգտագործում, մահկանացու, ապականված մահկանացու մարմնի մեջ, որ հնազանդվեք նրա ցանկություններին, այստեղ ցանկությունը չի ասում մեղքի ցանկություններին, բնագրի մեջ շեշտը դրված է մարմնի ցանկություններին, չհնազանդվեք, եւ ձեր անդամները արևության գործիք մի ներկայացնեք մեղքին, այլ ձեր անձերը ներկայացրեք Աստծուն ինչպես մեռելներից կենթանացածներ, եւ ձեր անդամները արդարության գործիք Աստծուն։ Սա շատ կարևոր է, սերներս, այսպիսի մի հասկացողություն կա, որ միգուցե Պողոս առաքյալը շատ լավ գիտի, հին աշխարհում կար այսպիսի մի բան, շատ հաճախ ով մարդ էր սպանում եւ դատավորների կողմից գրանցվում էր որպես դաժան, կար այսպիսի մի ընկալում, երբ որ մարդուն, այդ մահացածին կապում էին այդ կենթանի մարդուն եւ քաշ էր տալի այդ մեռելին այնքան ժամանակ, մինչեւ այդ մեռելը հոտում էր եւ այդ հոտելը հոտելը ավելի կպնում էր այդ մարդուն, ով կենթանի էր քաշ էր տալի այդ մահացածին, դիակին, եւ ի վերջո ինքն էլ մահանում էր, այդ վարակվում էր այդ հոտած մարմնի թույներից, որ արտադրում էր, եւ այդպես ինքն էլ մահանում էր, սա կարծես պատժի մի տեսակ էր, որ այդպես անում էր, եւ առաքյալը կարծես ասում էր, ինքը կարծես իր խոսքի մեջ ցույց տալու էր, այս մահկանացու մարմինը մենք մեր այդ քաշ ենք տալի, այսինքն մինչեւ կստանանք փառավորյալը, մենք այստեղ ես չեմ ասում որ մենք մեր այս մահկանացու մարմնի մեջ ենք դեռ արդարացնենք մեղքը, սրա մասին չի խոսքը, խոսքը նրա մասին է որ այս մահկանացու մարմնի մեջ դեռ կա ցանկություն, դեռ առաքյալը ասում է դուք ունեք Աստծո կարողություն որ չհնազանդվեք այդ մարմնին իր ցանկություններին, մենք մեղքին մեղքի այդ ցանկությունը ոչ ասելու կարողություն ունենք մեր ստին ծված անձերս, շատ հաճախ այդ կարողությունը չենք օգտագործում, սրա մասին է խոսքը։
Ուրեմն մենք ունենք կարողություն եւ առաքյալ ասում ասա չգրեցի որ դուք մեղք կործեք, այլ գրեցի որ չմեղանչեք, որովհետեւ մենք ունենք, բայց եթե մեկը մեղանչի, մենք ունենք բարեխոս Քրիստոսին, որ կարողությունը մեր բոլոր մեղքերի։ Տեր ձեզ օրհնի Փառքի համար, ամեն։ Այս հարցը ինձ թվում է պատասխանվեց մի քիչ ավելի ամբողջական, այն հասկացողությունը, որ հավատացյալը այս ֆիզիկական մահկանացու մարմնի կարա լինի մի այնպիսի կարգավիճակում, որը ընդհանրապես չմեղանչի, սա ոչ ճիշտ աստվածաշնչյան կոնցեպտ է եւ կարա առաջացնի հավատացյալի կյանքում, ով ընդանում ասեպաստան ընթացքը մեղքի դեմ պայքարի մեջ սխալ սպասումներ։ Եվ շատ հաճախ նաև խոսում են, որ հավատացյալի կյանքում սխալ մղումներն ավերանում, ոչ, մեր այս մարմնի մեջ այդ ցանկությունները, մղումները դեռ կան, բայց մենք ունենք կարողություն Աստծո շնորհքով այդ ցանկություններին ոչ ասելու եւ նրանց չհնազանդելու։ Տեր ձեզ օրհնի Փառքի համար, ամեն։